Բաժան ողջուն բոլորին։ Վլոգը սկսում եմ այնտեղից, որ քույրերից հետ տեղի գնացելու արդեն հետ եմ գալիս։ Եվ հիմա պատրաստվում քիչ-քիչ գնալ տուն, հորենը զանգեց, ասաց, որ Արտաշեսը արդեն արթնացել է, այնպես որ ժամանակը սուղ է։ Միանգամից կգնամ դեպի տուն։ Իրենք տաքսիով ինձ իջացրեցին, իրենք շարունակեցին ճանապարհը։ Ոայ, լսեք, ես ինչ շոգ է։ Փակել եմ ես, բայց արդեն զգում եմ, որ Կարճաթևի եղանակը բավականին շոգ։ Կյանքը եռում է, զգում եք, չէ՞։ 10-ից հետո արդեն շատ ակտիվանում է ամեն բան։ Այս բոթացներն եմ հագել, նրանք ցավացնում են իրանք այդ հետևի մասը։ Շատ կոշտ են իրանք մի տեսակ։ Ահա։ Ամալա հասա։ Արդեն տանն եմ, հաց կերա, որտեվ շատ սոված է, արդեն մեկնա ժամը, ես 8-ից արթուն էի, ու 8-ից կեսից, ու չէի ճաշել, նախա ճաշել, դա համար մի տեսակ մի անգամից անցայի գործին, բոլա ուր ես խոցկվում, գալիս է, որ վրես բարձանա։ Եթե այսօր ժամանակների մինչև խորենի դասերը սկսել է, դուրս կգանք մանգալու, եթե չէ, ոչինչ, եղանակը լավն է, ճիշտ է, մի քիչ անպամած է, կարող է իրիկ ունա անձրևքա, բայց շատ տաքա։ Դա իմ մամա ոչինչ լուբի։ Իմ մամա տիբե ոչինչ լուբի։ Դես ամա պայ գլայս։ Ձգում եք, չէ, խոսք է քաշում։ Ուրեմն, երեք, գիտե 10 ժամ ծախսելա, որպեսի հավաքի 8 առանցին խաղալիքներից բաղկացած ռոբոտը, ու իր մոտ վերջը ստացվեց։ Գիշերը քնելուց առաջ հաջողվեց, ցույց տվեց արդյունքը։ Ես ուղղակի հիացած եմ ինձ տղուկով։ Իր ռոբոտին ածես բերեցի սա։ Ոտ կակի ռոբը։ Ոտ կակի ռոբը։ Մասերը պետք է ատենց խարկյանք։ Կնել կվիճի։ Կրան մումա։ Դա։ Ну, от пупсов это у него кай. Апельсина գրծրել մի քանի րոպե ունեմ, ասացի մի հատ պիրիկ ուսանեմ։ Հաստ կեղևով հյութակամ եղած ապելսինա տեսքից դատելով, որ այս տիպից զզվում եմ ուղակի։ Ես այստեղ եմ, որ փող ես տալի, որ ճիշտ ասեմ, անհամբեր սպասում եմ գիլասի սեզոնին։ Կուրնիկա, գիլաս, հետո արդեն դե ձմերուկ եմիշ, մի խոսքով հավես բան էր։ Տաք, այլ կերևը շատ հաստա։ Այդպիսի բան էր, քրոջս հետ է խոսում, պատրաստություններ ատեսնում, որ պիտի գնա երկրից, մի գնումներ երել, իկն դուրս եկել, տենց։ Ժողովուրդ ջան, այդպիսի բան էր։ Լավ, ես անջատ եմ ուտեմ, քանի Դավիթս ինձ դադարը տվեց շատ կարճ, էլի այդ իմ հնարավորությունը։ Անհամություն։ Հյութակամ։ Ինչ որ խոտ ուտես, այդ ձեր տպավորությունը։ Որտեն, որ հայի ասած ափսոսը արդեն կլպել եմ։ Ժողովուրդ ջան, մենք դուրս ենք եկել մանկալու ընտանյոք հանդերձ, Դավիթին օրորում ենք, որ քնի, խորենը աղբը տարավ թափի հիմա կգա։ Ուզում եմ մի հատ ունո մտնեմ, տեսնեմ բասանուշկաներ ստացել են, թե չէ, կամ ինչ-որ թեթև կոշիկ։ Գնանք խոր ջան, մի հատ Դավիթ, ասեմ Դավիթ, Արտաշեսի ձեռը բռնի։ Դավիթը քնեց, ու քանի որ ունոյի մայթին տեսա շուն, իսկ դու գիտեք ի վերաբերմունքը ու վախը շների հանդեպ, որոշեցի գնալ էի չնդեմ այդ մեր ներքևը, ու այնտեղ նայել ինչ-որ շորիկ, եթե կլինի, համառային, որտեղ ուր որ այ եղանակները տաքանալու են, երկարա թե ոչինչ առնել, իհարկե արդեն իմաց չունի։ Երևի գնամ ու շոր նայեմ, բասանուշկա հետո, թող մնա։
Եթե, բայց որոշել եմ, եթե լրիվ իմ սրտով բան գտնեմ, կառնեմ, եթե չէ, չեմ առնելու։ Այսինքն զուտ առնելու համար չեմ առնում։ Տավուլս քնելա։ Հեսա։ Տաքուկ-տաքուկ քնելա։ Իրականում շոկ է, բայց այն ոչ այն հայ մամաներին բնորոշ վայ կսառի քամին, սկվազնյակը, վայ սենց, վայ նենց։ Ասում ավելավա ծածկեմ տաքնի, քան թե մրսի էլի։ Այդպես։ Ընկել ենք ճամփա։ Քորու փոշման վերադարձանք տուն։ Սիրունի գելակներ ենք առել։ Բանը, ոչ մի բան չգտա։ Ոչ տաբատ չէ բրիջի, ոչ շոր, ոչ բասանոչկա, ոչ վերխ, բասանոչկա։ Մի խոսքով, ոչ մի բան չգտա։ Մի քարանք ու եկանք տուն։ Այսքանը մեր ձախողման մասին։ Եկել եմ տուն, հով, դրսում շոկից մեռել է, հագել է մի հատ կարճաթև ու սառը ելակ։ Դու նյամ-նյամ անում իրա կաշան, կաշան համովա։ Այո, կաղծ։ Այո։ Կաղծ։ Այո։ Համ բարես, դու էր կու համար կո սլադեսին ես ուտում։ Դա, համովա։ Հեսա Արտաշեսին հագցել եմ ռոլիկները, մարզվում ենք տանը, սովորում ա կանգները ռոլիկների վրա։ Մի քիչ ուբորկայպես բան եմ անում, ձմեռային Դավիթի շորերը ուզում եմ առանձնացնել, որովհետև տալու եմ ընկերուհուս։ Ոչ միայն շորեր, պարագաներ, հա, կլինի ինչ-որ բարձ, կլինի այսպես, այն ինչը, որ արդեն չենք օգտագործելու, Դավիթին փոքրացել է կամ սեզոնն է անցել, այդ ամեն ինչը սիրուն կհավաքագրեմ, կպահեմ ու իրեն կտամ։ Երևի թե այդքանը, ու բացի այդ մենք էլ մի երկու ձմեռային կուրտկաներ ունենք, որ ուզում ենք տակը դնենք։ Դավիթի կամբինիզոնը նույնպես արդեն կնվիրեմ, որովհետև հաստատ մյուս աշուն արդեն իր հագը չի լինելու։ Ու տեսնեմ էլ ինչեր ունեմ, այդպես կհավաքագրեմ, կերակրման բարձը, գլխի տակի բարձ, ինչ-որ սենց բաներ էլի, գլխարկ, եթե ինչ-որ շորեր, կոշիկներ, այդպիսի բան է, այն ինչը, որ արդեն չենք օգտագործում, բայց իհարկե այն ինչը, որ շատ լավ վիճակում է գտնվում, այսինքն հանգիստ կարելի է իրան օգտագործել, էլի։ Ձայն, մի խոսքով ժողովուրդ ջան, այդպես ձայն, ֆիլմ էի նայում, վերջացրեցի, ասեցի կամ ձեզ հետ կիսվեմ, Արտաշեսը պարտադիր կերպով տիգա միանա։ Ուրեմն Պիլա ֆիլմի մասին շատ-շատ էի լսել։ Մոմոն էլ քեզ ասում, բարես։ Տարիներ շարունակ լսել էի այդ ֆիլմի մասին, բայց դա ֆիլմ էცა, որ լսել ես։ Ինչ-որ պատկերացում ես գլխումդ կազմել, բայց նայելուց հետո հասկանում ես, որ լրիվ ուրիշ բան էիր մտածել։ Ես խոսքով նայեցի առաջի մասը, բայց խոսում եմ, դե տղես։ Կինո պլացել, ա դիպա էլ լսում ես։ Հա, հեսա կկա։ Առաջի մասը նայցի ու շատ գոհեմ, լավ դետեկտիվ էր, ինքը դետեկտիվ թրիլեր ուժս ժանրը, շատ լավներ, այնպես որ խորհուրդ եմ տալիս այդ տիպի ֆիլմերի սիրահարներին, մի քիչ արյունալի տեսաններ կան իհարկե, կարող եք նայել, եթե դեռ չեք նայել։ Ես հիմա քան Դավիթի գնաց եմ, հետո ուզում եմ Նարինջ լվանել, որովհետև Արտաշեսիս աչքը մի քիչ բորբոքված ոնց որ լինի, մտածում եմ։ Դա մի ամանյանի բացի։ Չեմ նվանում։ Դա ուղի կրատնանը, դե դազնաս ամնոյ բայց։ Հա, կարիս եմ, մի խոսքով ժողովուրդ ջան, ասեցի ասեմ, դուք էլ նայեք, եթե դեռ չեք նայել, ես էլ գնամ ես ճնճղուկիս հետ մի քիչ խաղալու։ Մենք արթնացել ենք, Դավիթին տվել եմ իր սիրելի խաղալիքը, որպեսզի թույլ տա եզնախաճաշեմ։ Ինքը անցել է գործի, այնպես որ ես ունեմ մաքսիմում 5 րոպե նախաճաշելու համար։
Միջայլոց գիշերը քներից առաջ լվացել եմ ամանները, ստեղծել եմ փոքրիկ ույուտ, մրգի տեսքով իմ համար միրգը միշտ ույուտ է, այնպես որ հիմա կարելի ասել ոչ մի գործ չունեմ ուղղակի, պիտի վայելեմ իմ նախաճաշը։ Գանդ, Դավո, Դավիթ, ես մինի կոկյանքին, խաղմա իմ տղին, հա? Cum ești tu? Tian. Diana. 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 Նայցի վերջացրեցի նաև Բիլա 2-ը, որը էլի բավականին լավն էր, ուղղակի ինտեղ իմ համար մի քանի այն որ հարցականներ են մնացել, այսինքն սյուժեի մեջ մի քանի տեղ ոնց որ այն որ չես հասկանում այդ ոնց եղավ, բայց ինչու ոնց եղավ, բայց ոչի հետաքրքիր էլի սյուժեին ընտրել։ Հիմա լվացել եմ 1000-ի թերթիկները, ուզում եմ մանրացնել ու թեթև մի հատ աղցան սարքել, եւ այստեղ կավելացնեմ նաեւ կուկուռուս ու միգուցե էլ ոչինչ, տեսնեմ, նայած տրամադրության շատ ինգրեդիենտներ չեմ ուզում լցնել, էլի հնչել է խորիկին, որ բերի դդում Դավիթի համար, այդպես սառեցնեմ, գցեմ սարցախցիկ, որ աստիճանաբար կաբաչկի հետ սարքեմ, ինքը դդում է լայելի սիրում։ Հիմա կսպաղվեմ իրան բանադորում ետ լավ բառունենք, սադավորելով։ Դավիթս քնից արթնացավ ու դա նշանակում է, որ իրա մոտ բանջարեղեն ուտելու ժամն է, դդում եւ դդմիկ դրել եմ մի քիչ խաշվի, շատ չեմ խաշում, մանավանդ որ իրենք մատ խաշ են, հատկապես դդմիկը, հիմա բլենդ կանեմ ու կտամ։ Խնդրեմ, սալատիկը պատրաստեմ, մնում է մի հատ լավ խառնեմ ես կուկուռուզան ու դնեմ սառնան, նաև ավելացել եմ մածուն, բայց քանի որ մածունս մի քիչ քիչ էր, ավելացել եմ մի քիչ ձետ։ Հա, բալես, մի խոսքով շողով չէ։ Ճաշելու ասացի ձերքեր, նաև ձեզ հետ խոսեմ, լվացքի մեքենան իհարկե աղմկելու այ հիմա, գրեչկա եմ ուտելու ու աղցանը, որ պատրաստել եմ, մեկ է զեյթում, հա խորուս բանն ես ասել եմ, չէ, խոսքով ժողով ճան արտաշեսնել այմ հետ ուտում, խորենը առայժմ սոված չի, ես որ մայրու որդի ենք ճաշում, հա բայլես, Папа, мы там кушаем гречку, гречка полезна.
Քանի որ մեր հայրը շատ ցաներ են տանում ուտելու տեսարանները, եկեք ես անջատեմ ուտեմ հետո։ Չնայած նրան, որ իրանց կյանքի նպատակն է։ Հա, բոլոր տոներին ու բաներին, ոչ տոներին։ Ես ամեն դեպքում ինչքան նկարել եմ ուտելով ինչ-որ վիդեո, անպայման բացական կոմենտներ եղել են, համարելով, որ դա չտեսություն է։ Նիկոլար մույս։ Տեսությունը էտի Նոր տարում Երևան Սիթին է ու Զատիկի ձվի կռիվը։ Հա։ Всё, լավ ժողովուրդը, սանջատեմ։ Նախաճաշը չէ, ճաշեմ, հետո խոսենք։ Ջան, ես նայեցի նաև Պիլա 3-ը։ 3-ը թե արդեն 4-ը, լսեք։ Արդեն ինքս էլ խառնեցի մի խոսքով։ Եվս մի հետաքրքիր սերիա էր, գոհեմ շատ։ Հիմա ուզում եմ գնամ խոհանոց, որը նախալուտից վերադարձել է, ելակը բերել Արտաշեսյան համբերա։ Գնամ ելակը, նվանամ, մուտեսապ սաղատամն է սուզու ատարիս, չգիտեմ էտ ինչի հետաքրքրված։ Այսօր Դավիթը ճանգրել է, ասենց ձեռքը գցեց բերանիս ու լինդս վնասեց, արյուն էր գալիս, երևի դրա հետաքրքրված։ Ուսկով, այդպես պուջուրի քարներին վնասատուներ են փոքրիկ։ Եղանակը մի քիչ այսօր մռայլ էր ամբողջ օրը, ուեմ, որ համ ես կխացավ ունեի, համ խորենը։ Իմ այդքան ուժեղ չէր խորենիներ ուժեղ, ու հիմա զգացվում է, որ ես անձրևակալում, քիչ հետո։ Այդպես, իմ ինչ այլոց, նկատեցի ասում, ձեր հեռախոսների վրա էլ եք նկատել, որ էկրանի մեջտեղով գիծ է անցնում, ու էկրանը երկու գույնի ոնց որ բաժանվածների բաց ու մուգ։ Ձեր մոտ կա, իմ ու խորենի մոտ ես էլ տեսնում եմ, ու ոչ մենակ մեր, էլի մարդկանց մոտ եմ տեսել, էկրանի մեջտեղով այսպես գիծ է գնում։ Եթե կա, ու եթե գիտեք այդ ինչ գիծ է, ասեք ես էլ իմանամ, որովհետև իսկապես եմ, որ չեմ հասկանում ինչ անում, առաջ չկար տենց բան։ Եկեք գնանք տեսնենք ինչով են զբաղում ուղղից։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, սա կուլինարնիցի ջան։ Հա, կուլինարնիցի ջան, ու պաստորը նոր կարտոֆիլ է առել, անակնկար է, ես չգիտեմ, ես էլ ասում ինչի է հարցն ու դեսոր էլ ես ճաշ ուտելու։ Լեկ եք Արտաշեսին ձեզ սիստամ։ Ես բուջուր բզեզիկը հակելա հորշորը, գաղստուկը, ասում այս ուզում եմ լինեմ պապայի նման, ու մայր կանգնած վայելումա ելակ։ Այս կարտոֆիլի մասին է խոսքը, որը խորենը լվացել է եւ սուրպրայզ է արել ինձ, շատ ուրախացա խոր մեծ սիրով։ Հա, այդ նիշը համով ելակ է։ Չես բախում, որ սարսկայի դրա ելակա ցափելը։ Այի չի մտածը։ Բա։ Դե դա սի ֆորմաներ ունեն։ Կապցրել եք մեկը։ Շատ լավ ելակա։ Ավելի քան չասեմ չեմ ուզում հակագովազներ անեն, ոպսեն, չվոր այլ։ Եվ ոտ միատ խանութ կատեից է ասում խորենը, մրքերի խանութը։ Սետ խանութ էլ վաղուշ չեմ մտնում, որտև Պիեր Կարդենի խանութը ավելի էժան է, եթե գնաք, օրինակ, Պիեր Կարդենի շորեր առնեք, քան այդ խանութը, իսկ միատ ուրիշ խանութ կա մեր մոտ, Գոյստելի մրկերի բանջարեղենի ձետ կայա էլ ինքը տենց։ Այնտեղ նախ շատ լավ ապրանքը ու շատ գներնել են լավ ու վաճառողն են տեղիակա խանութի տերը։ Հա, ապրանքը իրա ապրանքից։ Այո, որ դից ա բերում, ինչ ա բերում։ Կացիք թե խորացել եմ, ընդհամար ա։ Իրեց լեղ կողումնի կոչի վկուսնա։ Սերկեր Դավիթին եմ նայում, քնած այնքը, առայժմ։
Ես ինչ ես արել, որ ասեցիր է դնիսյոմ? Ոչ մի առանձնապատկություն. Սալատ, հա? Չէ։ Դա, բանանան դիսի, ամբույս կուպանի բողաց։ Դա այդ այս ես իմ հարցին։ Հա, դա հետ սախ պատվեց։ Հա։ Ոնց ճիշտ ես գտնում։ Նկատում դու հատուկ մեթոդն ես թե՞։ Չէ, ոնց։ Կտրատեմ, որ արագ եք։ Հա, ժարիք չես անում։ Հա, ժարիք էլ է։ Անցնենք կտրատման պրոցեսը։ Այդ թազա կարտոշկաները ես շատ-շատ եմ սիրում, եկ ես ձեզ տեղափոխեմ։ Իրանք շատ համբով են։ Մտածում եմ ես ոնց դնեմ, որ ինձ տեսնեք։ Նոր կարտոֆիլ շատ եմ սիրում, ավելի շատ մանդիկներն եմ սիրում, ասենք սամիթով սարքեց, հա, ինչ-որ, բայց ես մեր ձերներն են լավը, ես բարձր որոշ, անգեղծ ասենք, որ մոռացել է ես կարտոֆիլների մասին, հանգիստ կեր, որ շատ բարակ չեմ առում, ոտև իրանք չուտ են եմքում, ոտև խլվի եթե շատ բարակ են ու ձեղ կդարման, ատնանցակ, շումիկը։ Եկա! Կեր բարի, չէ չասաշի, չէ չասաշի, որ չացած արի, նախ տեսքից եմ է, հետո դու հանում սետ կսկանց։ Ով այկ է, դու զգացիլ, որ ստեղ ինչ-որ մի բան են առանց ես պատրասնում ան է։ Կանչ, դավով, իմ սեր, Արտաշեսը կուբնի կանքելա ու տրզած պատկելա, հեմ, շատ կերար, յասամանը այսոր թապեմ, նորը կարնենք, հա, խորես էր կորը։ Դա տակ ոյդարի ասաման։ Դա մոր պետք չեր այդքանը ուտել։ Ինչքանը կարա իր այդքանը պիտի ուտեիր։ Դավուլիկ, այսա դավոյս է կաշակը տամ, որ ինքն էլ չծանձրան առավոտը բանջար է ռենակել է իրիկունը։ Հանձի բիլը մորացա թապեմ ես, վաղ թապեմ, մեջ կարևոր ինչ որ տենց վճացող բան չկա էլի, որ սիճաղումա, դեմ ես կեզ, գնանք պամպերսիկը փոխենք իմ տղայի, ու լված կպրեն, կողնես մամային։ Դա։ Վարձացել եմ աթորի վրա, որպիսի ես տեղից հանեմ ամառային շորերը։ Եվ ներքևից վերև բարձացնեմ այն հասչորերը, որոնք արդեն վստահաբար էլ չեմ հագնելու։ Մենակ էստեղ շորեր չունեմ, ես կողքնել ունեմ, բայց ընդեղ ավելի ամձմերային շորերը, հասչորեր են, հա։ Իսկ տակը թողել էին շորերը, որ ավելի գարնանային էր, բայց ավելի տաքոտ, հա, էլ դժվար թե հագնեմ, հիմա կտեղափոխեմ ու միասին կնայենք։ Հեսա ես մատում, սա այն շորնա, որը հաղի ժամանակ է հագնում, ինչքան բանա, են որ սեզ մի տեսակ հուշեր է կան։ Աղա չի եմ պոպոգում ու ատակոյի կլասի վերցուն, հա։ Հապան շորի չի զզում, ուղակի ծանր հուշեր ունի հղյության էդ դժվարությունների էդ կապած, դամար որ շորը հակասության ես մի քանի բան բավջ է լված կգցեցի, բայց շանից ուղակի հոտ չի գալիս, բալիս իրանից, ուղակի մի թեթև եմ որ մնացած հոտա գալիս։ Այն խոսքով, երևի կհակնեմ ամառը, քանի դեռ են քան չեմ մի հարը, որ էլ հակը չնի, մեկ կարելի է հակնել, ես պես չգիտեմ,
Testem el înșune. Portar cum am testem. Vor nali nu vreaz, vor pe petca spase mic ce ni harem dor hacnem, vor na arten la. Mi hoți că sunt spane ni beci. Eva zme cu șariuțiunis. Da, mă ni znaliu, sto mane ișo na deci. Șorică. Da, mă ni znaliu, sto na deci, sto mama ta подходит. Подходит? Да. Вообще, если пишешь шорели, Эдвиле, Зенец, Деви, а инка кэс, сэнс тэнэ завели Чарли гас. Да, меня тоже вопрос. Хаджа. Я хочу тоже найти для мамы вот сон, что не подходит. Хорошо, меня с инка кэтнэк, шора мангали сим, ама? Да. Ура ксази. Да. Я помогу маме. Ժողովուրդ ջան, ես դասավորումները արեցի, ստեղ թողել եմ ինձ ինչը այս պահի դրությամբ իմ հակը լինում, հա։ Ինչը դեռ չի լինում, դեռ պիտի նիհարեմ, որ կարողանամ հակտել, առայժմ կթողնեմ վերևում, որ այստեղ պրեսովնի չլինի, հա։ Եվ միակ բանը, որ դեռ լավ չի լինում, այս է, հա։ Կրծքավանդակի հատվածը մի փոքր դեռ նիհարելու տեղ ունի, որպեսզի իրան հակնեմ։ Մի խոսքով, հիմա մնացածը դնեմ վերև, տան շորերը նույնպես դասավորեցի, ձմեռայինները կբարձացնեմ վերև։ Մինչև մենք ընտրում ենք, Դավիթը նույնպես ընտրում է, իրան մի փոքրիկ կտոր խնձոր եմ կլպել ու դրել իր այդ սարքի, որի անունը անդադար մոռանում եմ մեջ, եւ սայով էլ կամ բյով էլ է սարքի անունը։ Հա, ինքն էլ հավեսով ուտում է։ Դավիթի համար Պոլին էս Հովրիկն ենք էլի հավաքել, ինքը ինչպես միշտ դուրս է գալիս տարածքներից, իրան չի բավականացնում այս տարածքը, քաղցր։ Բալես, պետք չի հանել, դուղակի տանկյունում նստի, այս կովրիկը մաքուր թողում է, որ ինքը վրան գլոր-գլոր անի, հարաշո՞։ Դավիթին քնածրեցի եկա խոհանոց, որպեսզի ձեզ հրաժեշտամ ու անցնեմ արդեն մոնտաժին, կարճ բլոգա լինելու իմ կարծիքով, բայց քանի որ ասոբը նկարելու բան չկար, որոշեցի ավելի լավ է հիմա սակցեմ այդպես առանձին, հա, հետո նոր վլոգ կնկարեմ, նորը կգցեմ, որտեվս երկու օր մի քիչ այդպես ասոբը նկարելու բան չեմ ունեցել, տակ հիմա եկեք ես ձեզ ասեմ պակա, նարինջ եմ վերել կողքստել, որ ավելի վիշյոլ եմ մոնտաժ լինեմ, համար ես կանֆետ էի տվել, էլ չկա իսկապես վերջի հատն էր, տաք շտո կարաս կրաս կամաց ապում։ Հա, բերա կանֆետա են ստար, շնարկալություն։ Մամային էտ դատակ թուղթն ես կամերում, լավն է, ինչ ու, պծրպլու։ Լավ, իզ եթե լուշ կանջատես միարը։ Լավ մնացեք շորջամ, հուսամ որ ձեզ վլոգը դուր եկավ, բաչիքները մարում բոլորիդ եմ, պակա, պակա։